Շնորհակալություն, պարոն Սահակյան, շուրջ 1 տարի է, ինչ ոտնահարված է մեր քաղաքացիների սահմանադրական իրավունքը, այն է, որ առանց դատարանի որոշման, դատական ակտերի հարգադիր կատարման ծառայությունը իրականացնում է մեր քաղաքացիների դրամական հաշիվների գույքի և ունեցվածքի նկատմամբ և կալանք և ավելին բռնագանձում։ Այս տեսանկյունից օրենքի նախագիծը շրջանառության մեջ տրված ազգային ժողովում մեր կողմից, որը ի դեպ ընդունելի գաղափար էր, որ մենք կարողանանք դրանով, ընդունելով այդ նախագիծը, արգելենք դատական ակտերի հարգադիր կատարման ծառայությանը, որ առանց դատարանի որոշման չիրականացնի այդպիսի գործողություններ։ Պետք է նշեմ, որ շուրջ 2 ամիս է նախագիծը դրական եզրակացությամբ գտնվում է ազգային ժողովի մեծ օրակարգում, և օրեր առաջ, երբ լրացել էր ժամկետը և քարորյա նիստերի օրակարգում նախագծի քննարման ժամանակ նախագիծը կողմ եղան, որպեսզի քննարման առարկա դառնար ազգային ժողովի քաղաքական ուժերից 5 քաղաքական ուժ և հանրապետական կուսակցությունը դեմ արտահայտվեց, որի արդյունքում ոչ դրական եզրակացություն ստացա։ Հիմա հարցս կայանում է նրանում, քանի որ սա բացառիկ դեպք է, երբ 5 կողմ և 5 դեմ քվեարկության արդյունքներում ըստ էության և ցայներին այդպես բաժանվեցին, այսինքն 5 կողմ 5 դեմ, այդ ցայների արդյունքում չի կարող հայտնվել այդ նախագիծը, որպեսզի մենք դարձնենք քննարման առարկա և մասնակցեն բոլոր պատգամավորները։ Ես դիմում եմ ձեզ, քանի որ ձեր բացառիկ իրավունքն է, որ հնարավորություն տալ մտնի քարորյա նիստերի օրակարգ, բայց մենք կարող ենք քննարկել մինչև բոլոր այն առաջարկները, որ կա նախագծի հետ կապված, այդ կատարենք։ Նախ այդ բոլորը կարող էր քննարկվել մինչև նիստի սկսվելը, բացի դրանից 5-5 ասում եք, որ բացառիկ երևույթ է, ցանկացած հանձնաժողովի ցանկացած օրինագիծ, նույնիսկ եթե դրական է գնում, կարող է ցանկացած խմբակցություն բացականով առանձին քննարկման դնել, այնպես որ այստեղ որևէ բան չեմ տեսնում, առավել ևս այն օրինագիծը, որը կառավարություններ ներկայացրել և որին բավականին լուրջ մասնակից էր դարձել օրինաց երկիրը, դա մեկ քայլ էր դեպի դրական, այդ նախագիծը չանցավ ազգային ժողովում և օրենքը մնաց այնպես, ինչպես որ կար։ Հիմա գիտեմ, դուք նախագիծ եք ներկայացրել, հանրապետական խմբակցությունը դեմ է դրան և այս պահին նիստը չենք կարող ընդհատել, բանավիճել, թե ինչու ենք դեմ, ինչու մտցնենք նախագծում, ինչ անենք, եթե դեմ ենք այս պահին։ Առավել ևս ճշմարտությունը գալիս է ասելու, որ դա իրավաբանական վեճ է, վեճի տեղիք ունի, որևէ մեկը չենք կարող սահմանադրությունը մեկնաբանել, շատ իրավաբանների հետ ենք խոսել, իրավաբանների կան, որոնք գտնում են, որ շատ ճիշտ է օրենքը, որը կառավարություններ ներկայացրել, կան իրավաբաններ, որոնք ասում են հենց ձեր ասածի պես։ Մենք ընդունում ենք, որովհետև վերջին հաշվով իրագործումը դա կառավարությունը, իրացումը կառավարությունն է անելու ամեն դեպքում, իսկ մենք քաղաքական թիմ ենք, մեկ թիմ ենք և գնում ենք այդ ճանապարհով, այստեղ չեմ կարծում, որ կարելի է ինչպես սրտնեղել կամ որևէ բան մտածել։ Համենայն դեպս այս պահին իմ որոշման խնդիրը չէ, նույնիսկ եթե ես էլ ցանկանամ ասել նախագիծը մտցնենք օրակարգ, միևնույն է, դա իմ լիազորությունների շրջանակում չէ։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, հարցերն ավարտվեցին, խնդրում եմ մտքերի փոխանակության համար հերթագրվել, իշեցնեմ, որ խմբակցությունները կարող են հայտ ներկայացնել 2 րոպե ելույթ ունենալու համար, հերթագրում մտքերի փոխանակության համար։